Ջանջա, ես հիմա մի ամբողջ փղի կուտեի։ Իսկ ես ինչ պատահեր դա էլ կուտեի։ Ջանջա, ջանջա, ահա վերևում։ Ոս։ Մի գուցե ուտենք։ Ինչպես ասում են առաջ եղբայրներ։ Քանի որ ես գիտեմ, թե կայանը ինչպես է խորհուրդ հարցնում ու ֆասայից, ես կարող եմ շանտաժի ենթարկել նրանց։ Այդ ժամանակ սավաննայում բոլոր հետ կհարգեն ինձ զայա։ Եվ էլ ոչ ոք չի կանգնի ինձ վրա թաթերով, սմբակներով, ոտքերով։ Դու ոստա ես։ Ջանջա, ինչ եք ուզում ինձնից։ Ուտել էլ ինչ։ Բայց ես ուղագյոց եմ գտեք ավելի մսսալի ինչ-որ մեկին։ Կգտենք, եթե չլիներ այդ կայոնը։ Վտարեց մեզ օտար հողեր, չէ թողեց հանգիստ բորս անենք Պրայդի հողերում։ Եթե կայոնն է ձեզ խանգարում, ես կարող եմ օգնել։ Ինչ? Այո, կայոնը լավ առաջնորդ է միայն ամենահզոր, ամենաիմաստուն առյուծ Մուֆասայի շնորհիվ։ Մուֆասայի! Կարծես թե քեզ այսօր լավ օդատակ են տվել։ Իմ անունը Ուշարի է։ Եթե ուզում եք հաղթել պահապաններին, սկսեք ավելի լավ մտածել, ավելի քան արյոցները։ Եթե դու չես հասկացել, Ուշարի, ասեմ, որ մենք բորենիներ ենք, ոչ թե արյոցներ։ Այո, հենց այդպես։ Դա հաստատ է։ Ոչ մի արյոց չի օգնելու բորենիներին, հատկապես հզոր արյոցները։ Բայց նրանցից մեկը չի հրաժարվի օգնել բորենիներին։ Դու սկարի մասին ես խոսում։ Չեմ ուզում տխրեցնել Ուշարի, բայց սկարը վաղուց մահացել է Պրայդի ժայռի մոտ տեղի ունեցած արտահի ժամանակ։ Եթե կայոնը կարողանում է խոսել Մուֆասայի հետ, նշանակում է սկարին էլ կարող ենք ետ բերել։ Հե, դարձում ես։ Նույնիսկ վստահ եմ, հարցը միայն նրանում է, թե ինչպես խոսել սկարի հետ։ Սկզբի համար ինձ տեղեկություն է պետք հավաքել, և ինչ ինձ բաց եք թողնում։ Այո, բայց մենք հետևելու ենք ես, մի գուցե խապում ես մեզ։ Լավ։ Կարծես թե ես գիտեմ, որտեղից կարող են գտնել մեր ուզած տեղեկությունը, և նա անգամ չի հասկանա, որ օգնել է մեզ։